Ուրեմն ասել այն ինչ որ բխում է բացառապես Հայաստանի ազգային շահերից պետության առաջին նրանից հետո մնացածից էլ է որտեղ վերլուծությունները հայկական իրականության մեջ երբեմն հենքը տանում են ուրիշտեղ ասենք Ֆրանսիա հայերի լես տեսակետով բացատրում են Ամերիկա հայերի վրա բայց մենք ունենք հայրենիք եւ պետություն ունենք ուրեմն ցեղասպանության երկրորդ հարյուրամյակը մեզ համար նշանավորվեց երկու փաստով քարոյա պատերազմ եւ այսին հարյուրամյակի մեր հաղթարշավը ոչ մի սանտիմետրով մեր երկրի անդամությունը չապահովեց ազդեցություն չունեցա եւ երկրորդը Բունդեսթագի հայտի որոշումը եւ գերմանացիները այսպես ասենք որտեղ շրջադարձը Պետրով մի տարի առաջ լսել չէի ուզում, բացարձակապես, ուրեմն երկրորդ տարին, ուրեմն այս գրեթե միաձայն են բանը, նույնիսկ այնտեղ, որտեղ մենք ունենք աշխարհի տարբեր երկրներում հզոր լոբիներ, այսպիսի արդյունք նույնիսկ չենք էլ ենթադրում, որ հնարավոր է գրանցել. Սրանք ուրեմն մեզ ձեզ հետ միասին մտածելու առիթ դրան, ինչ է կատարվում, երբ սա մեզ հետ ինչ կանոն է առնչվում եւ ինչ օգուտներ կամ բարձրագույն միտումներ, ինչ մարտահրավերներ կամ վտանգներ են առաջանում, որտեղ Գերմանիան մենք գիտենք, որ Եվրոմիության սիրտն է, տնտեսական, քաղաքական, հիմա նաև արդեն ռազմական, երկար ժամանակ լուրը է, ես ուշադրել եմ այդ ակտիվություն, ասում են չցուցաբերեն։ Հիմա վիճակը փոխվել է ստեղության, ինքը գերակա դեր է ստացել եվրոպական միության շրջանակներում, պարզելու նրա քաղաքականությունը շատ ակտիվիզմ արել հասկանում ես հարցը։ Հիմա ինչ գործոններ ստիպեցին, որ նա ընդունի եւ մենք համասան ձեւով ինչ արձագանք պետք է ունենանք, որն է մեր դերը, այսպես ասեմ։ Ես առաջինը սա կապում եմ 5%-ով հավանաբար գերմանական հումանիզմի, որտեղ գերմանական մշակույթը, Լեսին, Գյոթը, Հեգել, Կանտ, հավերժական խաղաղության մասը, եւ նման բաներ, որոնք շատ ցցուն են, այսինքն սա մի ժողովուրդ է, որը ունի ճիշտ է քաղաքական ռազմական պատմություն, բայց ունի նաեւ մշակութային վերելքներ, Թումանյանի սերը գիտեք, նաեւ Գյոթե եւ նրա պոեզիայի հանդեպ։ Ուրեմն սա մի հատված հաշվենք, որ մեջ անպայմանորեն կա, բայց ես դա չեմ ուզում, որ պայմանական 5% եմ ասում, որտեղ գերմանացիները դրագողքին, ի տարբերություն ֆրանսիացիներին, անգլիացիներին եւ ամերիկացիներին ունեն պետականության ոչ թե ազատականության, լիբերալիզմի ավանդույթներ, այլ ունեն ավտոկրատիայի ավանդույթներ, ինչպես Ռուսաստանն է, այսինքն սրանք տարբեր քաղաքական մշակույթների հիմն դնեցող պետություններ են։ Ես դա բացադրում եմ այդ ճանաչման ակտեները չափով երեք գործոններով։ Առաջինը թուրքական համայնքի գոյությունը Գերմանիայում, որը ես գնահատում եմ իրենց քվեարկության արդյունքի վրա սպառնալի Գերմանիայի պետականությանը եւ Գերմանիայի ապագայի։ Սա միանշանակ է, մանավանդ երբ թուրքերը փորձում են նաեւ այդ փաստը օգտագործել Գերմանիայի ներքին գործերի հետ ինչ-որ հարաբերություն ունենալու համար։ Ես այդ երկրորդ սա շատ է ասվում, իբր թե շատ կարող են, բայց դա չեն կարող, բայց նրանք ուրեմն այդ թիվը ինչ որ կա, 3.5 են ասում, 4 են ասում, 5 են ասում, ուրեմն սա գերմանացիների կոգորտին նստեց որպես ոսկող, առաջինը սա է, երկրորդը իսլամական նահապետությունները Ֆրանսիայում, ուրեմն այլուր, եւ այստեղ բացառված չի, որ այդ թափորդը կմտնի նաեւ Գերմանիա, բնականաբար և լիբերալ գերմանական սոցիալական պետությունը դժվար կարողանա դիմակայել, եթե կամես հապոր մտնի եւ միջոցներ ձեռք չառնի։ Սա երկրորդ գործոնն է, երրորդը, որը շտաբեցրեց մի տարվա մեջ ընդունման այդ գործընթացը, ուրեմն միգրանտների, ուրեմն հոսքերը։ Տեսակ չեմ, արդեն նույնիսկ չէին ուզում Հունգարիա են մնային, Գերմանիա եւ գերմանական երկրներ, Դանիա եւ այլն։ Ուրեմն սա այս երեք գործոնը միասին պայմանավորեցին, ուրեմն այդ ակտի այդպիսի գրեթե 100%-անոց, ուրեմն այդ հնդկրկ ակտի այդ ճանաչման կամ հաստագրման վերաբերան։ Սա մենք երբեք չպետք մոռանանք և հասկանանք ինչ է կատարվում, ուրեմն ինչ ծեղպես։